Parevdez yes archan saran em arevelian dprotsits yekrord dasaran yes hima dzes hamar kartasanem gegham sartyan papuk dyun dyun papuk dyun spitak dyun hangis skush skush ichir dashterin Ծաղիկները մտել են քուն հողնեն նրան ծանկողին հանդարտ կամաց ինչիր այնպես ծաղիկները չարթնանան ծածկի նրանց քնքուշ ու հես զգուշ անսահման դյուն փափուկ դյուն սպիտակ դյուն հանգիստ խաղաղ իջիր Վար ծաղիկները մտել են քուն ծաղիկները ցրտահար հաջողություն